Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեխսպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։ Բարև ձեզ բարեկամներ, ես ուզում եմ հաճույքով նորից ողջունել մեր բոլոր հեռուստադիտողներին։ Տանին սկսվել է շատ հետաքրքիր զարգացումներ են տեղի ունենում եւ ձեզանից ամեն մեկն էլ սպասելիքներ ունի։ Շատ մեծ սպասելիքներ 2021 թվականից։ Այսօր, սիրելի բարեկամներ, մենք ձեր ուշադրությանն ենք ներկայացնելու եւս մեկ բավականին հետաքրքիր ու ինքնատիպ հարցազրույց, ինչը նկարահանել ենք դեռ տարիներ առաջ հանրապետության ժողովրդական արտիստ Ժենյա Ավետիսյանի հետ։ Լավ հիշում եմ այդ հանդիպումը, տիկին Ժենյան այժմ մի փոքր վատ առողջ է, բայց երևի ինքն էլ կհիշի, թե ինչ դժվարությամբ այդ օրը նա կարողացավ հաղթահարել առողջության հետ կապված մի շարք դժվարություններ եւ գալ տաղավար։ Իսկ տաղավարում մենք արդեն տեսանք բոլորովին այլ Ժենյա Ավետիսյանին։ Ասես նա այն հիվանդ, հոգնած, հյուծված կինը չէր, որի հետ հանդիպել էինք հաղորդումից առաջ։ Անմիջապես տիկին Ժենյան աշխուժացավ։ Ու եւ նրան հարցրեցի, թե կուզենաք հարցերի մի այսպիսի շարք կազմենք, որպեսզի ձեզ եւ հեշտ լինի պատասխանելը եւ ձեր ուզածը։ Գիտեք ինչ ասաց Համլետ, տուր քո հարցերը եւ մի մտածիր այդ մասին։ Կարծում եմ հեռուստադիտողը գոհ կմնա մեր հարցազրույցից։ Եվ հաշվի առնելով մեր տաղանդավոր դերասանուհու կարծիքը, մենք սկսեցինք մեր հաղորդումը։ Թե ինչպիսին էր այն, դիտեք եւ ինքներդ գնահատեք։ Հայ թատրոնի, հեռուստատեսության եւ կինոյի դերասանուհի Ասմունքող Հայաստանի Հանրապետության վաստակավոր եւ ժողովրդական արտիստ Ժենյա Ավետիսյանը ծնվել է 1941 թվականի հունիսի 10-ին Երևանում։ 1957 թվականին ավարտել է Երևանի թիվ 39-րդ միջնակարգ դպրոցը, 1957-62 թվականներին սովորել է Երևանի Գեղարվեստաթատերական ինստիտուտի դերասանական բաժնում։ 1964 թվականից հանդես է գալիս Գաբրիել Սունդուկյանի անվան ազգային ակադեմիական թատրոնում խաղալով 100-ից ավելի ներկայացումներում։ Նկարահանվել է 20-ից ավելի գեղարվեստական ֆիլմերում, որոնցից առավել հիշարժան են հատկապես Գիգքոր, Ճերմական ուռժներ, Ժայռը, Մարտն Օլիմպոսից եւ մի շարք այլ ֆիլմեր։ Երկարամյա բարեխիղճ ու ազգանվեր աշխատանքի համար արժանացել է հայրենիքին մատուցած ծառայությունների համար առաջին աստիճանի Գյումրու վարպետաց վարպետ, Անդրանիկ Զորավար միության եւ Երևանի քաղաքապետարանի ոսկե մեդալների։ Ամուսնացած է, ունի 2 զավակ։ Այո, սիրելի բարեկամներ, հանրապետության ժողովրդական արտիստ Ասմունքող թատրոնի եւ կինոյի հանրահայտ հանրաճանաչ դերասանուհի Ժենյա Ավետիսյանն է մեր հյուրը։ Բարի գալուստ տիկին Ժենյա։ Բարև ձեզ, շնորհակալություն հավերի համար։ Ուզում եմ, որ այսօր մենք այնպիսի երեկո անցկացնենք, որպեսզի հեռուստադիտողը տեսնի այն իրական Ժենյա Ավետիսյանին, ով, ինչպես ասացի, միշտ հաճելի անակնկալ է մատուցում իր բոլոր երկրպագուներին, այնպես որ դուք այստեղ տանն եք։ Շնորհակալ եմ, բայց տարիներն անցել, ինչքան տարիքս առաջացել, այնքան փոխվել եմ։ Չէ, միշտ գեղեցիկ 60 տարուց փաստորեն ավելի դուք ծառայում եք հայ բեմին, կինոյին, մեր մշակույթին։ Շատերը կարող են մտածել, լավ, հերիք է, բայց դուք պիտի շարունակեք այդ ազգանվեր գործը եւ շատ ուրախ եմ, որ այսօր էլ սպորտային լեզվով ասած լավ մարզավիճակում եք։ Շնորհակալ եմ, բայց ես շատ բան կարող եմ անել, որտեղ ուժ ունեմ, եռանդ ունեմ, կարող եմ ստեղծագործել։ Ինչևից է սիրում եմ թատրոնը։ Դուք ոչ միայն թատրոնը, դուք սիրում եք նախ եւ առաջ հայրենիքը։ Ինչ է ձեզ համար հայրենիք։ Հայրենիք իմ կյանքն է։ Ես շատ եմ սիրում, որովհետեւ ուր էլ որ գնամ,
ինձ ցկում իմ հայրենիքը, որովհետև շատ եմ ես շրջակայել արտասահմանմարտի երկրներում, առիթներ են եղել, որ ես մնամ, բայց ես ասել եմ ոչ, ես կվերադառնամ իմ հայրենիք, իմ ժողովուրդը, որովհետև ես սիրում եմ իմ ժողովրդին, իմ հարստությունը իմ ժողովուրդն է։ Իդեպ ժողովուրդն նման սիրով ձեզ է պատասխանում, որտեղ ձեզ իրոք բոլորը շատ են սիրում։ Ինժենյա, մենք այսօր ցուցադրելու ենք նաև որոշ տեսանյութեր կապված ձեր ստեղծագործական կյանքի հետ, եւ հիմա առաջարկում եմ մի պահ մենք լսենք Ժենյա Ավետիսյանին արդեն եթերից տեսագրված տարբերակով եւ վերադառնանք տաղավար։ Չեք առարկում։ Ոչ, հետաքրքիր է։ Ինչու հապշած ես լճակ ու չեն խայտար քոալյակ միթե հայլվույթ մեջ անցկավ քեղուհին մնայեցավ եւ կամ միթե կզմայլին ալյակ երկնի կապույտին եւ այն ամպոց լուսապտիտ որ կնմանին փարփուրքիտ մելամաղձոտ լճակի քեզի հետ ըլլանք մտերին սիրեմ քեզի պես ես ալ քրավիլ լռել ու խոկալ որքան ունիս զուալի ճակած այնքան խոկ ունի որքան ունիս դու փրփուր սիրտս այնքան խոց ունի փյուր այլ եթե գոգ տալ թափին բույլքն աստեղած երկնքին նման իլ չես գրնարդուն հոգվույս որ է փոց անում հոդաստղերը չեն մեռնիր ծաղիկներն հոտ չեն թորմիր ամպերը չեն թրջեն հոտ շատերս իս մերժեցին քնարմ ունին սոսկսին մին թողթո չէ քույն չունի մյուսն է լսավ գմեռնի ոչ ոկսավ հեկ տղա արդյոք ինչու գմխա թերևս ըլլա քեղանի թե որ սիրեմ չմեռնի ոչ ոկսավ սադղին պատրենք սիրտը դրտմակին նայինք ինչեր քրված կա հոն հրդեհ կա ոչ մատյա հոն կա մոխիր հիշատակ ալյակ հուզին թող լճակ զիքու խորքիտ մեջ անցկա հուսահատմը նայեցավ մի մրահոն աղջիկ տեսա Ռիալտոյի կամուրջին հորդ մազերը գետ գիշերվա ու հակինքներ ականջին աչքերը սև արևներ սև արևների պես անշեջ գալարում էր մեջքը թեթե ծաղկանկար շալի մեջ աչքս դիպավ աչքի բոցին ու գլուխս կախեցի ժպտած ժպտով առեղծվածի հավերշական կանացի միամի չեմ հավատամ քեզ տառապանքս փորձ ունի մի մրահոն կույս էր քեզպես կոտրեց սիրտս պատանի ես ձեզ ասում եմ կգա ոգուսով և դու կքաղցեք ճող սեղանի մոտ կընգնեք մուրալու հապրած որկորով հրեղեն խոսքի վեհ խոսքի կարոտ լրփենի ծաղրով արհամարեցիք ոգու վար զեղմունք միտք ու երազանք նյութի տաճարում արփած սպարեցիք մոռացած անմահ անհունի տենչանք դուք որ հեգնեցիք ուժն ստեղծագործ ձեր նյութի հանդեպ կգա ոգուսով և մուրացքի պես փշրանքի համար ծարավ ու նոթի կամցնեք ծովեծով Տիժենյա,
Հնչում է չէ այսօրվա բանասեքտը։ Այսօրվա համար, բայց դու Այո։ միշտ արժանիորեն ներկայացել եք մեր մեծերին։ Դուրյան լսեցինք, Իսահակյան։ Սրանք իհարկե գոհարներից են այ պոյը։ Իսահակյան շատ եմ սիրում։ Իսահակյան, Պարույր, Էմին, Սիլվա Կապուտիկյան, Հրաչ Հովհաննիսյան։ Եվ գիտեմ թե ինչ լավ բարեկամություն եք արել նրանց։ Այո, Տիկին Սիլվայի հետ, այո։ Տիկին Սիլվան ձեզ Մեծությունը ես շատ էի սիրում։ հրաշք մի անձնավորություն։ Իրեն գործերը շատ լավ կարդաց։ Ամեն տեղ արտասահմանում եւ շատ լավ ընդունում էին ոչ միայն Սիլվային, այլ Էմինի։ Շատ լավ։ Դա նաև գալիս էր թե ով է մատուցում այդ գործերը, դա ձեր վարպետությունն է։ Մենք այդ մասին դեռ կխոսենք ասմունքի հետ կապված, բայց ես ուզում եմ ասել, որ դուք ունեք մեծաթիվ բարեկամներ, ռեժիսորներ, դերասաններ, հանրաճանաչ մարդիկ, որոնց հետ երկար տարիներ բարեկամություն եք անում, ընկերություն։ Սակայն նրանց մեջ կան երևի այնպիսիները, որոնք ձեզ էլ ավելի հոգեհարազատ են։ Սիրելի Համլետ, ինստիտուտն ավարտելուց հետո ես հրավիրվեցի Սունդուկյանի անվան մայր թատրոն 1962 թվական Աջիմյանի հրավերով։ Հիմա ես ինչ եմ ուզում ասել, դեռ այն ժամանակ 60-ական թվականներին մեր մեծերը բեմի վրա էին, խաղում էին իրենց լավագույն դերերը Փափազյան, Հրաչյա Ներսիսյան, Օլգա Կուլազյան, Վաղարշյան, Դավիթ Մալյան, Գուրգեն Ջանիբեկյան, այդ մեծությունների կողքին ես կարողացա մի փոքր իմ շնորհքով ասեմ, նկատեցին ինձ մեծերը եւ շատ գուրգուրանքով ինձ ներս տարան իրենց այդ շրջապատի մեջ եւ աստղաբույլի մեջ ես գրավեցի իմ համեստ տեղը։ Այնտեղ Դավիթ Մալյան, Գուրգեն Ջանիբեկյան, Խորեն Աբրահամյան, Զոս Սարգսյան, Մհեր Մկրտչյան, մի խոսքով շատ են, Էդգար Էլբակյան, այո, մեծերից շատ բան եմ սովորել, շատ, Ավետ Ավետիսյան, Սիյան Նալավերդյան, Արուս Ասրյան, այսպես կարող եմ շարունակել, մեր չկնաղ Մետաքսա Սիմոնյանը։ Այո, եւ այդ մեծերի կողքին Ժենյա Ավետիսյանը իրան գտավ, իր արժանի տեղը գտավ ու ամենակարևորը արժանիորեն շարունակեց նրանց ստեղծած հրաշալի ավանդույթները։ Այդ դպրոցը, այո։ Ես ձեզ համար շատ ուրախ եմ։ Մենք սովորաբար ամեն տարի մարտի 27-ին տոնում ենք թատրոնի միջազգային օրը, չէ՞։ Այո։ Հիմա այսպես մի փոքր ուշացումով ձեզ հարցնեմ. Ինչ է ձեզ համար թատրոնը եւ հատկապես հեռուստաթատրոնը։ Համլետ սիրես, միայն հեռուստաթատրոն չէ, ռադիոն։ Այո։ Տարբեր հեռուստաընկերություններ։ Գիտեք, ես շատ եմ ելույթ ունեցել, ես շատ եմ սիրում թատրոնը իմ կյանքն է, թատրոնը իմ երկրորդ տունն է, առաջինը իմ ընտանիքս, երկրորդը թատրոնը, թատրոնը իմ ընտանիքն է եղել, որովհետև ես շատ շրջապատված եմ եղել մեր մեծերով, մեր մեծերի հոգատարությամբ, ինչ շատ են սիրել թատրոնում։ Եվ պիտի ասեմ, որ թատրոնում դուք հիրավի այսպես փոքրիկ հեղաշրջում կարողացաք իրականացնել որպես նոր սերնդի դերասանուհի։ Հիմա մենք պիտի դիտենք մի տեսահոլովակ եւս ձեր նախկին ներկայացումներից, ինչը ձեզ մոտ հատկապես շատ հաճելի հուշեր կարտասի, որովհետև մենք կրկին կհանդիպենք մի անձնավորության, ով երկար տարիներ եղել է ձեր կյանքի անբաժան ընկեր։ Դիտենք ու վերադառնանք տաղավար։ Գիտես ինչ կոսի Մարտուշկա ջան։ Բասա Փեփե ջան, ասա։ Միր հալիլեկը։ Էլ պետք չէ։ Մոդեն անցիկացի։ Մեդիխտես իլիմ։ Ջուխտը 45 թումանին ասում։ Ոսում էի արնի, ամա առանց քիզ ռիսկ չարի։ Շատ ու իմ բազնիս։ Գետախ Մարտուշկա ջան։ Դու 45 թուման։ Էշեք իմքինը բաս պակաս կուլիկա։ Դու այս եմ կիգին մեգիտ պակասը ինչ հաճատ, հաբա։ Աբա, վիսե կադրեբա։ Էդ վրա թատրը խոմիրն է, ամա որ պետքը չէ, խաչը գիտենա։ Ամաչումիմ, որ երեսս մեջը տեսնում իմ։ Բաս,
Ay քո հոգիս հանեցիր խոմ դիպտակն ու վրարիր ես կանցոբեր ես մեբիլը պետք չէ ես զանավեսկը քեսեն չէ ես գդակդ փոխ է ես դիմիկին տոնի տեղը պլատնո հակի լավ էլի բեբենը ջանա Գետա Վարդուշկա ay լավ էլի գետա լավ էլի գենաս վալը աբա ինքիս ասում աբա տո լավ ay հոգի ասիրում ես ինձ Խիստ իմ սիրում գետա Ocho աչկումը չէ գալի Աբա Em frantave che te c'è Միրգը չէ Աղջիկը Քիպես մարդ ունենա Ու նրա աչքումը էլի ուրիշ օմքին կուլի աշխրկումը Beri tu haline che genaz vale Beri tu Աբա ով կան ասիգուր Արոտին զիմզիմովա Գարփաղու գճլողի Ձերբայկամներ հանրապետության ժողովրդական արտիստուհի Ժենիա Ավետիսյանն է մեր հյուրը դիտեցինք հատվածներ Աստված ոգին լուսավորի Յուրի Ամիրյանի հիշեցի լավ պարտներներ իմ խաղընկեր Նա առաջին հերթին ասում է եք միշտ իմը պարտներներ հետո նոր ամուսին որովհետև շատ լավ դերասան էր շատ ճկուն դերասան էր եւ կարողանում էինք մենք իրար հասկանալ մի խոսքից գիտեք դա ինչ բան է լավ խաղընկեր ունենալը իհարկե եւ պիտի ասեմ որ դուք երկուսով միշտ արժանինորեն եք ներկայացրել բոլոր այն կերպարները որոնք ասենք ձեզ հանձնարարվել Մենք շատ ենք շրջել արտասահմանում միասին եւ հետո իր մահից հետո ես առանցին Տիկին Ժենիա, իսկ որ տարիքից հասկացաք, որ դուք թատրոնի մշակույթի մարդ եք։ Ձեր ընտանիքում կային այդ ոլորտի այլ ներկայացուցիչներ։ Համլետ սիրելիս, մեր ընտանիքում ոչ ոք չէր տիրապետում, ոչ դերասանական ոչ մի բան չկար։ Բայց իհարկե քույրիկներս սպառում էին, երգում էին արտասահման շատ պիոներ պալատում, շատ լավ երգում էր քույրերս, մյուսը լավ ձեռագործ էր անում, բայց ես սիրում էի թատրոնը 10 տարեկան թատրոնում եմ եղել։ Ես 10 տարեկան հասակում գնացել եմ Պիոներների պալատ հանգուցյալ Պերճ Գևորգյանի մոտ։ Մի անգամ մի գեղեցիկ օր պատանի հանդիսատեսի թատրոնից եկան եւ պետք է որ մի ռուս աղջիկ դեր խաղա։ Այդ հետակ Արբուզովի պիեսն է կյանքի մեջ։ Այո։ Եվ այդ ներկայացման մեջ եկան, փորձի ժամանակ ինձ տեսան եւ հավանեցին եւ շատ ես այն ժամանակ շեկավուն ջահել Համայիչ շեկավուն աղջիկ կապուտաչիա եւ շատ համապատասխան ռուս աղջնակ էր պետք եւ իրենք հավանեցին ինձ ես խաղացի նրանց հետ Սկսվեց Ժենիա Ավետիսյանի Ես այդ թատրոնում մկրտվեցի որպես դերասանուհի Իդեպ ես մեր հեռուստայտողներին պիտի ասեմ որ Ժենիա Ավետիսյանը 60-ականներից սկսած եղել է Երևանի ամենասիրուն աղջիկը եւ նրան ինչպես էին տղամարդիկ մեծարում դժվար չէ Երջանիկ օրեր Այո դե ինչ արած բայց այսօր էլ ձեր հմայքը կա եւ կարծում եմ որ շատերը դա գնահատել են Դուք երբ սկսվեց Արցախյան շարժումը 80-ականների վերջին Ժենիա Ավետիսյանը նորից ակտիվ էր եւ նա ամենուր ոգևորում, ոգեշնչում էր բոլոր այն ակտիվիստներից, Այո, գնում էի Ստեփանակերտ, Ղարաբաղ, շատ եմ ելույթ ունեցել Ղարաբաղում շատ, եւ ասմունքել եմ, եւ պարել եմ, եւ երգել եմ, ամեն ինչ։ Դե դուք արդեն ասացիք, որ ձեր բեմելի առաջին տարիները համընկան հայ թատրոնի մեծերից շատերի այդ ծաղկուն շրջանի եւ դուք փայլուն դպրոց անցաք, բայց Ժենիա Ավետիսյանը այդ տարիներին աչքի էր ընկնում նաև ասմունքով, իր ինքնատիպ ասմունքով։ Հիմա մենք մի տեսանյութ էլ դիտենք, որից հետո ես ձեզ կտամ հաջորդ հարցը։ Ասեմ որ ասմունքին տարեշն է եղել։ Հիմա լսենք ու վերադառնանք։ Խնդրեմ։ Թողած կարսում գետի ափին, տունը շինված անտաշ քարով, կարսը թողած Կարսի այգին ու հայրենի երկինքմով ու կարինե Քոթանջանին անգամ չասած մնաս բարով անց եմ կենում հիմա օտար
քաղաքների ճանապարհով։ Անց եմ կենում շուրջս մարդիկ, շուրջս դեմքեր հազար, շուրջս աշխարհն է աղմկում, մարդկային կյանքն անհավասար։ Եվ ով կասի ինչու ես դու, եւ ով կասի թե ուր հասար, դեմքերը ախ բութ են այնպես, ասես շինված են տապարով։ Գորշ, տախտկալի ու խելագար, երգ է կարծես այս կյանքը մի, ինչ որ մեկի սրտում բացված, վերք է կարծես այս կյանքը մի, եւ ում համար, Էլում համար կարոտակես երկեհիմի, շուրջս լծված տարիների սեղմ արջիճով ու կապարով։ Բայց շուրջս թող որքան կուզե աշխարհ այս խնդած ցնդի, ես հաշմանդամ ու խելագար ու հավիտյան վտարանդի, դեպի երկինք պիտի գնամ, դեպի աստղերը ամենտի, իմ բարձր ու վե աստղային երազների ճանապարհով։ Ու էլ ամեն մեղքի համար սիրտս ունի հիմաներում, պիտի անդարձ ես հեռանամ, պիտի գնամ աչքս է հեռում, թե կարինեք Հոթանջյանին, տեսնեք Կարսի փողոցներում, ասեք նրան, չարենց նասավ, մնաս բարով, մնաս բարով։ Հիշում եմ դեմքը քո ծեր, մայր իմ անուշ ու անգին, լույս խորշումներ ու գծեր, մայր իմ անուշ ու անգին, ահա նստած ես տանդեմ ու կանաչած թթենին դեմքից ստվեր է գցել, մայր իմ անուշ ու անգին, նստել ես դլուր ու տխուր, հին օրերն ես հիշում այն, որ հեռացել են վաղուց, մայր իմ անուշ ու անգին, և հիշում ես քո որդուն, որ հեռացել է վաղուց, ուր է արդյոք հեռացել, մայր իմ անուշ ու անգին, ուր է արդյոք նա հիմա, ողջ է արդյոք, թե մեռած, և ինչ դռներ է ծեծել, մայր իմ անուշ ու անգին, և երբ հոգնած է եղել, և երբ խաբվել է սիրուց, ում գրկումն է հեծեծել, մայր իմ անուշ ու անգին, մտորում ես դու տխուր, և օժում է թթենին տխրությունը քո անծիր, մայր իմ անուշ ու անգին, և արցունքներն դառնաղի, ահա ընկնում են մեկ-մեկ, քո ձեռքերի վրա ծեր, մայր իմ անուշ ու անգին։ Տիկին Ժենյան, ամեն անգամ, երբ լսում եմ ձեր ասմունքը, պարզապես հիանում եմ։ Եվ գիտեմ, թե ձեզ համար իրոք ինչ է ասմունքը։ Չէ, դուք առանց ասմունքի պատկերացնում եք։ Այ մենք տեսանք տեսանյութերում ձեզ ասմունքելիս։ Բայց եթե ես խնդրեմ այսպես համապատրաստի ուղիղ եթերում ինչ որ քարյակ արտասանել ձեր նախասիրությամբ, ինչ որ բան կուզենայիք ասել։ Խնդրեմ, Շարլ Ազնավուրից։ Շարլ Ազնավուր։ Այո։ Աստվածաշնորհ դերասան եմ ես թափառաշրջիկ, բեմի համար եմ ես միայն ծնվել, տվեք ինձ հարթակ, անշուք ու խղճուկ և ես կարող եմ ինձ գերազանցել, Աստվածաշնորհ դերասան եմ ես թափառաշրջիկ, դա իմ արյունն է, այդպիսին եմ ես, ինձ մի բեմ տվեք և հանդիսատես ու տաղանդավոր մարդ դառնամ ես։ Հրաշալի է, կարծես բոլոր դերասանների համար է գրել Ազնավուր այս քարյակը, չէ՞։ Այո, ես կարդացել եմ նա ներկայացամ Թբիլիսիում, Վարդատուն է Սայաթովայի։ Ցավոք, մեր մեծերը գնում են, գնացին մի մասը արդեն։ Ես գիտեմ, որ նրանցից շատերի հետ բարեկամություն է կարել։ Ես հիշում եմ, թե ինչպես է ձեզ երկրպագում
արդեն լուսահոգի Յուրի Վարդանյանը, ով միշտ որ միշտ հանդիպումներ էինք ուներում Գորոյանների մոտ, հիշում ես։ Դե ես ասում եմ, դրանք ոսկե ժամանակները էին, երբ Ժենյա Ավետիսյանի ասմունքը բոլորին կերել էր։ Լավ, մենք քանի որ ժամանակը այսպես արագ է անցնում, ես ուզում եմ շատ հետաքրքիր ընտանեկան տեսանյութ ձեր ընտանեկան արխիվից հիմա ցուցադրենք, որովհետև հեռուստադիտողներից շատերը հատկապես խորհրդային տարիների հեռուստադիտողները հաճույքով կդիտեն այս տեսահոլովակը։ Մեծություններ շատ են եղել իմ տանը, բոհեմ էր եղել իմ տունը։ Այո, միշտ այդպես էր։ Դիտենք եւ վերադառնանք տաղավար։ Այո։ Ես չիմացա, թե ինչու դու չիմացար, թե ինչպես պատահեցին մեկ-մեկու մեր երազներն առանց մեզ պատահեցին մեկ-մեկու ու կանչեցին ինքեր ես չիմացա, թե ինչպես դու չիմացար, թե ինչու Ես չիմացա, թե ինչպես դու չիմացար, թե ինչու դու չիմացար, թե ինչպես ես չիմացա, թե ինչու որ մենք տվես սաղքի պես դաշտությունը մեր հոգում Ես էյջամ դարձա դու էյջամ դարձա ես չիմացա, թե ինչպես դու չիմացար, թե ինչու ես էյջամ դարձա դու էյջամ դարձա ես չիմացա, թե ինչպես դու չիմացար, թե ինչու խառնվեցին երկու ես ու դարձանք մեկ ես ու դու չիմացար, թե ինչպես ես չիմացա, թե ինչու բայց չներեց բախտը մեզ ես դարձա ես դու և դու չիմացար, թե ինչու ես չիմացա, թե ինչպես ու բախվեցին մեկ-մեկու ու հեռացանք մշտապես Եվ չիմացանք, թե ինչու Եվ չիմացանք, թե ինչպես Այո, տիկին Ժենյա, ես չիմացա, թե ինչու, դուք չիմացաք, թե ինչպես, անցան այդ 45 տարիները։ Իվան ասեմ, մի անգամ Համոսաղյանն հետ հանդիպում էր, ասեց Ժենյա, ես ինչ լավ բան եք մտածել, որ երկուսն եք կատարում, որտև սովորաբար Գիգաբեդյանը մենակ են ես երկ կատարել, բայց մենք մտածեցինք երկխոսություն է իմ ու Յուրայի և ճիշտ էր մեր մեկնաբանությունը։ Եվ պատկերացնում թե Հեքիմյանը որքան ասում է, որ լսեր Հեքիմյանը շատ կուրախանար։ Այո։ Ինքն է կատարում ես երգը։ Իհարկե։ Դե կյանքն է, դա մեր կյանքն է։ Տիկին Ժենյա, մենք քանի որ այսպես ժամանակը շատ արագ անցնում է, ես պիտի ձեզ մի հարց էլ տամ, դե երևի կռայեցիք, խոսքը մեր ծրագրի ավանդական հարցադրումն է։ Լիներ, թե չլիներ Շեքսպիրյան այս ավանդական հարցադրման ինչպես կպատասխաներ հանրապետության ժողովրդական արտիստուհի, ասմունքի մեծ վարպետ Ժենյա Ավետիսյանը։ Սիրելի Համլետ, ես շատ եմ ուրախանում քո հաղորդումները նայելու։
երբ որ այդ վերնագիրը կարդում եմ, դա խոսում է քո ճաշակի մասին, լինել թե չլինի, իհարկե պիտի ասեմ լինել, լիաթոք լինել։ Եվ մեր ազգի դրա իրավունքը վաստակել է։ Այո, դիցեք շատ լավ է լինելու, ես լիահույս եմ, որ պիտի լավ լինի մեր երկիրը, ծաղկելի։ Ինչպես իմ վաղեմի բարեկամներից մեկն էր ասում, շատ ցավում եմ, որ իմ ոսկե տարիները չեմ նվիրելու նոր Հայաստանի ծաղկեցման գործին։ Ոչինչ, ես դեռ կամ պիտի նվիրեմ։ Դուք իհարկե, դուք պետք է, բայց չէր լինի մի լավ այսպես երեկո կազմակերպենք Ժենյա Ավետիսյանի ասմունքը նորից ներկայացնել։ Ես միշտ իմ երեկոները վերջին շրջանում միշտ ես եմ կազմակերպել եւ տոմսերի առումով ինչպիսի հանդիսատես եմ ունեցել։ Այո։ Հոյակապ։ Եղավ, շնորհակալություն, որ եկաք։ Տիկին Ժենյա, հավատացեք, որ մենք ձեզ շատ սիրում ենք եւ որտեղ էլ լինեք, ես կուզենայի, որ դուք միշտ իմանաք, որ կա մի ծրագիր, որտեղ ձեզ սպասում են, գիտեք, չէ՞ մի երգ կա, ասում է, թեկուզ ուրիշ գրկից միայն արյարի։ Լուսահոգի մեր Արամայի Սահակյանի խոսքերն են դրանք։ Չկան մարդիկ, բայց իրենց խոսքերը մնացել են։ Բայց երջանիկ եմ, որ այդ մեծությունների հետ եմ եղել, մասնակցել եմ, ամեն տեղ գնացել եմ, ես ամենաերջանիկն եմ, սիրելի ժողովուրդ, որ այսպիսի խաղընկերներ եմ, այսպիսի մեծությունների հետ եմ շփվել։ Համլի ջան, ուրախ եմ այսօրվա համար, որ վաղուց չէի տեսել, ես էլ հպարտանում եմ քեզանով, շատ ուրախ եմ, որտեվ դու միշտ լավ հաղորդումներ ես անում։ Երբեմն իհարկե մարդիկ են գալիս, բայց տնացել պիտի կանչեն։ Բայց դուրս չի գալիս, բայց ուրախ եմ։ Սկզբունքը մեկն է, դիմություն, ընդդիմություն, թող գան ասեն։ Ժողովուրդը կդատի։ Համլետ ջան, ուրախ եմ այս հաղորդման համար։ Սիրելի բարեկամներ, Ժենյա Ավետիսյանը իսկապես հրաշալի անձնավորություն է։ Եվ ես ուզում եմ թե նրան, թե ձեզ բոլորիդ շնորհավորել նոր 2021 թվականի կապակցությամբ։ Կարծում եմ այս տարին իսկապես պիտի հաջողակ լինի մեր հանրապետության բոլոր մարդկանց համար։ Առավել եւս ես ուզում եմ Ժենյա Ավետիսյանին մաղթել առողջություն, քաջ առողջություն եւ թող դա իր արվեստով շարունակի ուրախացնել իր բոլոր երկրպագուներին։ Մնանք լավատես, այսօր այսքանը, ցտեսություն։ Առաջինը Հայաստանում Nest կուտակային ամենամեծ համակարգը, որի շնորհիվ կարող եք կուտակել միավորներ ձեր ավտոմեքենայի ամենօրյա ծախսերից, պարզապես օգտվելով բոլոր այն բենզալցակայաններից, գազալցակայաններից ու ավտոտեղ սպասարկման կետերից, որտեղ փակցված կլինի Nest տարբերանշանը։ Դե իսկ կուտակված միավորներով կարող եք կազմել ապահովագրական պայմանագիր։ Շտապեք ձեռք բերել ձեր Nest քարտն անվճար, զանգահարելով 060 540 540։